Ահա վարչապետ, ես էլ ձեզ ուղղակի կխնդրեմ ձեր թիմում նախկինում ինչ որ կերպ տեղ զբաղեցրածների հանդեպ մի փոքր մեծահոգաբար վերաբերվեք եւ ձեր հռետորական գուցե ինչ որ տեղ հարցին թե ինչպես է հայտնվել այդտեղ լավագույնս պատասխանելա նշված անձնավորությունը եւ նաեւ որոշակի դերասանական խաղով ցուցադրելով որ ինքը որևէ ձայն չի ստացել եւ այսպես ասում էր որ ամբողջը ձեր ձայներն են կարծում եմ այդ հարցի պատասխանը մեր գործընկերն էլ գիտի եւ դրա համար էլ ընդունես ձեր խորհուրդը հիմա հարցս կրկին ձեր պարզաբանումներին է վերաբերում մասնավորապես խոսքը գնում է Արցախի եւ Հայաստանի նախկին նախագահների մասով հատկապես պատերազմական շրջանում որ նրանք ցանկություն են ունեցել այսպես ասած ակտիվորեն աջակցել կարգավորման հարցում եւ նաեւ ցանկություն են ունեցել Ռուսաստանի Դաշնություն մեկնել եւ այնտեղ քաղաքական էլիտայի հետ որոշակի պայմանավորվածություններ ձեռք բերել թեև այստեղ էլ մեջ բերեմ մեր ռուս գործընկերոջ խոսքերը որ բոլոր այն մեղադրանքները որոնք հնչում են Նիկոլ Փաշինյանի հասցեին դավաճանության մասով որևէ հիմք չունեն եւ ցանկացած այլ լուծում կլիներ ինքնասպանություն եւ անգամ դրա գլուխի հարցին Վլադիմիր Պուտինը պատասխանում է որ եթե գա ուրիշ մարդ կարող էր այդ բան լիներ բառացի ասում է կլիներ ինքնասպանություն ամեն դեպքում կա այդպիսի տեսակետ որ եղել են մարդիկ ովքեր ցանկացել են այդ լուծման համար գնալ Ռուսաստանի Դաշնություն եւ դուք բավարար չափով չեք աջակցել խնդրեմ պարզաբանեք եղել է նման բան եւ ինչ են ցանկացել որ չենք տրամադրել չգիտեմ օթանավ անձնագիր շորապահիկ Բան Գաբրիելյան ձեր հարցի առաջին մաս ուղակի ընդունում եմ ի գիտություն երկրորդ մասով ասեմ հետեւյալը ինձ հանդիպման համար դիմել են Արցախի երկրորդ եւ երրորդ նախագահներ Արկադի Գուկասյանը եւ Բակո Սահակյանը եւ ասել են ես բնականաբար մի քանի անգամ հանդիպել եմ նրանց հետ եւ նրանք ասել են որ այսպեսի գաղափար կա որ Հայաստանի եւ Արցախի նախկին ղեկավարների հետ հանդիպում տեղի ունենա Ես քննարկել եմ, մտածել եմ եւ ասել եմ, որ համաձայն եմ այդպիսի հանդիպում կազմակերպել։ Նրանք ստանձնել են, որ կազմակերպեն նման հանդիպում։ Եվ հետո այդ ընթացքում մենք մի քանի անգամ այս հաղորդակցության մեջ հանդիպել ենք։ Հետո ինձ ասել են, որ կա այսպիսի գաղափար, որ նախ Հայաստանի առաջին նախագահը եւ երկրորդ նախագահը մեկնեն Մոսկվա, հանդիպումներ ունենան ռուսական էլիտայի ներկայացուցիչների հետ եւ վերադառնան այդ վերադարձից հետո տեղի ունենա այդ հանդիպումը, դա կլինի նաև եղած տեղեկատվության համադրում վերլուծություն։ Ես ասել եմ, որ ողջունում եմ գաղափարը եւ պատրաստ եմ նույնիսկ պետական օթանավը տրամադրել, որպեսզի նրանք մեկնեն։ Նրանք էլի գնացել են եւ վերադարձել են հետեւյալ առաջարկով։ Նրանք ասել են, որ երկու նախագահները ուզում են, որ ես միջնորդ եմ, որ Ռուսաստանի Դաշնության նախագահը նրանց ընդունի։ Ես ասել եմ, որ այդտեղ մի քիչ ֆորմատային պրոբլեմ կա։ Հիմա ես անդադար հաղորդակցության մեջ եմ Ռուսաստանի նախագահի հետ։ Հա, որպես հատուկ բանագնաց։ Անդադար հաղորդակցության մեջ եմ Ռուսաստանի նախագահի հետ։ Ինքը ինձ կարող է պարզ հարց տալ։ Ասել դու հիմա ինձ ի՞նչ ունես ասելու, որ չես կարողանում ասես։ Եվ դրա համար առաջ է հատուկ բանագնացի ինստիտուտ ներմուծել։ Բայց մյուս կողմից ես առաջարկել եմ իմ տարբերակը։ Ես ասել եմ, եկեք մենք բոլոր պետական միջոցները ներդնելով կազմակերպենք Հայաստանի պաշտոնաթող նախագահների այց Ռուսաստանի Դաշնություն պետական մակարդակով։ Եվ այնտեղ ընդունող կողմը լինի Ռուսաստանի Դաշնության պաշտոնական, խնդրենք, որ ընդունող կողմը լինի Ռուսաստանի Դաշնության պաշտոնաթող նախագահ Դմիտրի Մեդվեդևը, ով նաև անվտանգության խորհրդի նախագահի տեղակալն է, եւ այդի շրջանակներում միջնորդենք, որ հանդիպում կազմակերպի Ռուսաստանի Դաշնության նախագահի եւ արտաքին գործերի նախարարի հետ։ Այսինքն, որպեսի ֆորմատային պրոբլեմ չառաջանա։ Այս դեպքում ես կարող եմ ասել, որ մեր պաշտոնաթող նախագահների այցն է տեղի ունենում Ռուսաստանի Դաշնություն, ընդունող կողմը Ռուսաստանի Դաշնության պաշտոնաթող նախագահն է, այցի շրջանակներում խնդրում եմ իրենց ընդունել եւ արտաքին գործերի նախարար եւ իրենք այս տարբերակը մերժել են եւ անընդունելի է համարվել իրենց համար։
որից հետո ինձ եկել են ասել են իրենք առանց ինձ էլ պայմանավորվել են, որ պիտկա գնա Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի հետ հանդիպել։ Եվ որից հետո ես ասել եմ, ի՞նչ եք ուզում, լավ, պայմանավորվել եք, ի՞նչ ա մեզնից հասնում, ասել են, որ պետական աջակցություն են ուզում, միջնորդություն են ուզում, որպեսզի երկրորդ նախագահի հանրապետությունից դուրս գալու հնարավորություն ստեղծվի, ես ասել եմ հաշվի առնելով ազգային անվտանգության հետ կապված հարցը, ինչ հնարավոր է, ինչ կարելի է, ես կանեմ։ Որից հետո Ռոբերտ Քոչարյանի սեկտը բացվել է, նրանք համեն դեպս միասին չեն մեկնել և ես որև է այլ տեղեկություն չունեմ, ես ամբողջ պատմությունը։ Եվ ես էլի ես կան պտտեցին, շահարկեցին և այլն, ես անգեղծ ասած ես չեմ ազգանում, էլի լավ մեղավոր եմ պատասխան, ինչ է ենպես չեմ արել, ինչ է ենպես չեմ արել։ Արձագանք, ընտրեմ։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, այսինքն մարդիկ, որոնք ասում են, որ ստեղության Ռուսաստանի հետ հարաբերությունները դուք փչացրել եք եւ այլն եւ այլն, ձեր պատասխանից ես հասկացա, որ մի բան էլ ձեզ են խնդրել, որ դուք միջնորդ եք, որ իրենց ընդունեն։ Եվ բայց դա այդքան էլ էական չի, կարող եք չարձագանքել, ինձ ավելի շատ անհասկանալի է, որն է նպատակը իրենց այցի, այսինքն գնում էին, որ բանակցային Լավրովյան պլան, գնում էին, որ նոր սպառազինություն բերեին, այսինքն որն է նպատակը, էլի, որը որ դուք չեիք կարողանում, եթե խնդրում էին, որ իրենք։ Նպատակը ռուսական էլիտայի հետ քննարկել ստեղծված իրադրությունը և հաղթահարման հնարավոր ելքերը։ Իմիջ այլոց ես էլի մի գաղտնիք էլ բացեմ, ինձ Ռուսաստանից նաև ասել են, որ այսպիսի հանդիպումների բան կա, հայտ կա մեզ շրջանցումը ոչ պաշտոնական խողովակներով, ես ասել եմ, չեմ առարկում, ես բնականաբար ես դեմ չեմ որևէ հաղորդակցության, որը նպատակահարմար կգտնվի, այդ էլ եմ ասել, այսինքն ասել եմ պետական մակարդակով այցը կազմակերպենք, պետական միջոցներով, պետական ինքնաթիռով, այսինքն դա եղել օրակարգը և իրենց ձևակերպումը դա եղել, ես ճիշտ ասած ավելի չեմ էլ մանրամասնել, այսքան։ Շնորհակալություն։